Amenain hayots katurgosutyan, amenatsan bardaganutyan, gochveleni yetke, yet mek dari yev ut amisner arach, ndrvetsan sut ech miatsni mayf atorin mech. Uzetsink vor arachin hertin, ճանչնանք այն ժողովուրդը, որում կոչված ենք ծառայել. Եթե մեկը չի ճանչնա, եթե մեկուն համար ժողովուրդ ստվածը թիվ է, անուն է, և վիճակագրություն է, ստատիստիկ է, այդպիսի առաջնորդություն հոգևոր գրբով գալի չէ. Դուք վստահ եմ ավետարանը հաջախ կարդացած եք, Am lăsat zic avetara. Merdere, Iisus Hristos, inci. Jovur tingerta. Ormă zovin apin. Ormă leran lanci. Ormă dajari mutkin, dar basin meci. Ormă megun dan meci. Ormă anabadin meci. Ormă pogoțin. Mechosco, gertar jovur tin. Աստուծո խոսքը գտաներ, հոն ուր ժողովուրդը գաբրեր։ Եգեղեցին չէ եղած, որ ժողովուրդը եգեղեցին գավիշտ։ Պարտ տվեք աստուծո, ուրախ եղեք։ Եվ մասնագից դարձեք։ Ամեն մեկը թող իր քրտինքեն մեկ կաթիլ տնե այս հայրենիքի շնչին։ Ամեն մեկը թող մեկ քարմ տնե իր հայրենիքի շնչին։ Որ ինքզինք արժևորված ենք։ Եթե երբեք չմասնակցին, ինչ արժեք ունեն իմ կյանքս, ես ինձի համար ապրիմ։ Ոչինչ, կարևորն այն է, որ ես ինձի համար ապրելով, իմ կյանքես ինչ բաժին կհանեմ այն կյանքին, որ ես երթամ անիկա պիտի շարունակվի։ Տեսեք, ես հարկան կնձայեմ այն անցերուն, որոնք այս եկեղեցին շինեցին։ Там այս եկեղեցին կազմակերպեցին։ Հիմա իրենք չկան։ Երկինք, բայց եկեղեցին։ Իրենց հոգին, իրենց հիշատակը։ Այդպես է, որ մարդ ինքզինքը պիտի արժեցնե։ Եվ հետևաբար ես կոչ կուղեմ ձեզի, որ մեր նորացյալ Հայաստան, նորոգված հայ ժողովրդի, ազատ ու անկախ հանրապետություն ունեցող ժողովրդի համաձայն անոր հոգեբանությամբ ապրիք, Եվ այլևս չողպակ, չսկակ անցյալը և նորոգտիկ ներկային և աբակային դեսիրքովը, ներկային մեր բարդավորություններովը և աբակայի մեր դեսիրներովը և մեր փոքրիկները, երեխաները, երիտասարդները, բադանիները, սեր օրինակը առնեն, որ երբ որ դուք չլաք, ես ալ չլամ, անոնքան և ոսկի շղթան շարունակվի հայոց բակության։ Անգեղ զորեն պիտի ասեմ, որ ես ալ երկու տեսակ ոստիկաններու հստողության դակն եմ հոս։ Մեկ հոգևորական ոստիկաններ են, մյուսներն ալ պետական ոստիկաններ են։ Հոգևորական ոստիկաններ ավելի քեշ են։ Դե ապա տեսեն ժամանակը եղավ, պիտի քալես։ Մենք ալ կարծենք, որ գաթող ոսի։ Հետևաբար ժամանակն է, որ երթան ուրիշ է գեղեցներացնեմ, այս անգամ դարձ է իմ կալս, բայց վստահ եղեք, որ դագավին երդասարդ է, մորուկիս մինային։ Անեկա ես կներգեմ ամեն օր, որպես գաթոլոսի պես ըմբան։ Բայց կուզեմ, որ գիտնակ թե այնքան ատեմ, որ կան ողջ ենք, այնքան ատեմ, որ առողջ ենք, ձեզի համար պիտի գործենք, այս է մեր ուխտը, դուք ալ այս եկեղեցին շեն ցուցեք, որպես երբ ես խոսիմ էջ միածնի մեջ, սերս այն Ալլահստի ամեն գող։ Ես առանցին չեմ, ես եմ ինչ, որ եմ իմ ժողովուրդ։ Ժողովուրդը եթե առողջ է, ես ալ առողջ եմ։ Եթե ժողովուրդը դգար է հավատքի մեջ, ես ալ դգար կմամ։ Եթե գուզեք, որ բոլորս մեկ զորավոր լամ, զիրար զորացնենք, ահավասիկ ես եկա, ասկե եթե, եթե երբեք ձեզ բեպո և մեկը չպոխվի, ես պիտի հարց տամ ինչու կացի։ Ուրեմն եկեղեցու կյանքը պետք է բարելավվի, պետք է պայծառանա այս նպատակով եկածել, Եվ ես ալ ձեզ մոբիլիզորանամ, և մեր հայոց բակությունը պիտի քալե հառաջ ընթաց
e mer hairenică, e mer sub hairenică, sub peșmiațină, mai atoră țel pălori hochevor dună. Ați văd că obiecte și mă habadați al nevoie, ierchen hairen. Tu zoravor să ai nu ierchet. Că birnere, că ananere, tot de gard să ai nu ierchet. Vor e serțainul de semn, e zoranam serțainul. Mi-a zis că sec. Խաղաղություն եւ դեր Հիսուս եղիցի ընձեզ ընդ ամենեսյան ամեն